Մենք երեք հստակ ձևակերպեցինք անելիքները երկուստեք, այսինքն առաջարկը, թե ինչպիսի քաղաքական հետևանք պետք է ունենա, մեր առաջարկը ինչպիսին է։ Բայց այստեղ եթե թույլ տաք, մի փոքր այլ անդրադարձ կատարեմ, ակնհայտ է եւ բոլորիս համար ակներևը, որ Լուսավոր Հայաստան խմբակցությունը հանրային կերպով չընդունեց իր, այսպես ասած, մեղքի մասնաբաժինը տեղի ունեցած միջադեպի առնչությամբ եւ նախորդող իրադարձությունների առնչությամբ, որը հանգեցրել է դրան։ Ես լիահույս եմ, որ այնուամենայնիվ Լուսավոր Հայաստան խմբակցությունը խմբակցության շրջանակներում իրենք ուղղակի գործընկերներով շփվելիս հետևություններ կանեն տեղի ունեցած միջադեպի հետ կապված, եւ ես հույս ունեմ, որ մենք բոլորս կվերադառնանք եւ իրենք կվերադառնան բովանդակային դաշտ քննարկումների եւ ազգային ժողովի բնականոն աշխատանքները կվերականգնեն։ Սասուն Միքայելյանի ասածը չեմ ընկալել որպես սպառնալիք, եթե նկատի ունեք, որ նա ասում էր կամ ներողություն պետք է խնդրի, կամ լավ չի լինելու։ Ես դա ընկալել եմ բարոյական դաշտում, որը լավ չի անդրադառնալու իր ասածի ներողություն չխնդրելը, պարոն Մարուկյանի եղբոր ներողություն չխնդրելը, լավ չի անդրադառնալու թե պարոն Մարուկյանի եւ թե Լուսավոր Հայաստան խմբակցության հեղինակության վրա։ Ես այդպես եմ անկարել։ Պարոն Մարուկյանը երեկ մեկնաբանեց, որ անձնապես է բոլոր իր խոսքերը անձնապես մարդկանց են ուղված, ոչ թե իրենց ծնողներին կամ զավակներին կամ ընդհանրապես, այսինքն փաստորեն այսպես ասած հերքեց այդ ընկալումը, որ ինքը հայհոյանք է հնչեցրել, եւ նաեւ իր եղբոր ասացի վերաբերյալ նշեց, որ ընդամենը խոսկուված եղել վիզ կտրողին, եթե իր վրա է վերցնում Սասուն Միքայելյանը, ապա ինքն է։ Ես նորից կրկնեմ եւ վերահաստատեմ, որ այդ դաշտ չեմ մտնելու, որովհետեւ դա քաղաքական դաշտ չէ։ Կոչ եմ անում իմ հարգելի գործընկերոջը վերադառնալ քաղաքական բովանդակային դաշտ եւ ազգային ժողովի աշխատանքները վերադարձենք բովանդակային փուլ։ Հնարավոր է, բայց կարծես թե փակուղում է հայտնվել ձեր առաջարկը, այսպես ասած, չընդունվեց, մանդատները իրենք չեն դնելու, դուք չեք դնելու, հավանաբար ինչ է լինելու, իրավիճակը այսպես արկախված մնում է։ Ես նորից կրկնեմ, որ չնայած այն հանգամանքին, որ Լուսավոր Հայաստան խմբակցությունը որևէ կերպ իր մեղքի մասնաբաժինը միջադեպի առնչությամբ չի ընդունում, ինչի հետ մենք համաձայն չենք, մենք էլ հնչեցրեցինք քաղաքական ելույթներ եւ ասացինք, որ զոհ չեն, այլ կոնֆլիկտի կողմ են։ Ինչևէ, նորից եթե թույլ տաք շարունակեմ միտքս, չնայած այն հանգամանքին, որ նրանք հանրային կերպով չեն ընդունում իրենց մեղքի մասնաբաժինը, ես լիահույս եմ, որ այնուամենայնիվ Լուսավոր Հայաստան խմբակցությունը իրենց համար, ոչ որևէ մեկի համար, ոչ մեզ համար, իրենց համար կանի հետևություններ, մեր խմբակցությունը, իմ քայլը խմբակցությունը, թե դատապարտել է տեղի ունեցածը մեր հատվածով եւ ընդհանրապես միջադեպի տեղի ունենալիք որպես միջադեպ, եւ նաեւ մեր հետեւությունները մենք արել ենք։ Մենք լիահույս ենք, որ Լուսավոր Հայաստան խմբակցությունը նույնպես կանի հետեւություններ, թեկուզ ոչ հանրային, ոչ հրապարակային, եւ մեր աշխատանքները կվերադառնան բնականոն քաղաքական բովանդակային դաշտ։